Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, ուրախությամբ ներկայացնում եմ մեր այսօրվա բանախոսության հյուրին, խնդրում եմ դիմավորել, Հովհաննես Իշխանյան, ռեժիսոր, բայց որ շատ ավելի կարևորը, երիտասարդ, որ այս օրերին ամեն օր Ֆրանսիայի հրապարակում եմ. Բարի երեկո. Բարի երեկո. Ինչ է անում երիտասարդը այս օրերին Ֆրանսիայի հրապարակում, երբ գարունը արդեն բացվել է, վերջապես արևային օրեր ունենք գոնե մեկ ընդ մեջ, ինչու է նա իր երեկոն այստեղ անցկացնում? Այդ կապված է նրա հետ, թե երիտասարդը իր ինքնությունը ոնց է ընկալում, կամ առհասարակ ընկալում է, կամ վելուծել է իր ով լինելը, ինչ նկատի ունեմ, իմ պարագայում իմ ինքնության առաջին ինքնությունս դե հայն է, որովհետև բոլոր հայության այդ կոդավորումների մեջով տենց անցած եմ բոլոր ինստիտուտներով, կլինի մանկապարտեզ, փողոց, բանակ, պատերազմ եւ այլն, բայց ինչը շատ ավելի կարևոր է ինձ համար, դա իմ նախնիների ուսումնասիրելն է, որպեսզի իմ գոյության ակունքը հասկանամ, ու որովհետև դա է առաջնային ինքնությունը, ու երբ դու դա հասկանում ես, ընդունում ես պատասխանատվությունը ու ոնց որ իրանց թողած գործը շահոնակում ես, ոչ թե թողած իրանց գործը, որը շահոնակական է, փոխանցվել է քեզ ու դու շահոնակում ես, որը կփոխանցես, մի օր էլ դու նախնիկը դառնաս, այնտեղ կշահոնակեն, ու այդ ինքնության հարցը եթե հստակ է մարդու մոտ, լինի երիտասարդ թե տարեց, ինքը կլինի այս հրապարակում, ինչու, որովհետև այս հրապարակը այդ ինքնության պահպանման հրապարակն է, այստեղ մենք հավաքվել ենք, որպեսզի կռիվ տանք մեր մշակույթի, տարածքի, տների պատմության համար, մենք պաշտպանում ենք դա, տենց է ստացվել, որովհետև մյուս ինքնությունը, որը այդ թուրքական ինքնությունն է, քաղաքական, ոչ ազգային, որովհետև թուրքը քաղաքական կատեգորիա է, իրանց ինքնությունն էլ մեր ինքնությունը ոչնչացնելն է, հիմա եթե դու քո ինքնությունը հարգում ես, քեզ ինքդ, այսինքն ինքդ քեզ հարգում ես, այստեղ ես լինում։ Մշակույթից խոսեցիք, մշակույթի տեսանկյունից 21-րդ դարը շատ հեղեղուկ է, եւ եթե մենք նաեւ ինքնությունն ու մշակույթն ենք իրար հետ կապում ու դիտարկում որպես իրարից անբաժանելի մաս, 21-րդ դարի երիտասարդի մշակույթը եւ մեր ծնողների 20-րդ դարի երիտասարդի մշակույթը իրարից բավական տարբերվում է։ Ու այս համատեքստում ուզում եմ հասկանալ 20-րդ 21-րդ դարի երիտասարդի ինքնությունը ինչով է իրարից տարբերվում եւ որտեղ է այստեղ հայի ինքնությունը։ Էականը դարը չի, էականը քո տարածքի մշակույթները ձևավորվում են տարածքներում, այսինքն այդ որ տարածքում որ ապրում ես, այդտեղի մտահոգությունների շուրջ ստեղծագործելով նիստուկացը, մի կողմից ստեղծագործելու, մի կողմից նիստուկացը դառնում են, զարգանում են ու դառնում է այդ մշակույթը։ Հիմա Հայաստանի պարագայում ինչ, ոչ միայն Հայաստանի, ամբողջ աշխարհի պարագայում ո՞ն է վտանգավորը, որ կա մի պոպուլյար մշակույթ, ուժեղ մշակույթ, կայսերական, քարոզվող, դե հա քարոզվող, որտեվ բնականաբար իրենց մշակույթն է, իրենք պետք է քարոզը, որով իրենք այդ կոնկրետ տարածքներում, վերցնենք Հայաստանը որպես մեր պարագայում, իրենք այդ իրենց ուզած մշակույթները, իրենց ուզած խնդիրները կոնտեքստավորում են այստեղ, այսինքն եթե վերցնենք օվկիանոսից այն կողմ, Միացյալ Նահանգներում կա ինչ-որ մտահոգություններ, որը մեր հետ կապ չունի, օրինակ ռասիզմը, չէ՞, մենք երբեք ռասիստ չենք եղել, իսկ Միացյալ Նահանգները ինչ-որ ռասիստ են, օրենքները վերացել են 60-ականներից հետո, որ այդ բաժանումները սևերի եւ սպիտակների, բայց իրանք ինչ-որ հիմա ռասիստ են, ու վերվում են այստեղ ու սկսվում է այդ երիտասարդներին, ոչ միայն երիտասարդներին, բայց դա է պոպուլարիզացվում ու մարդիկ սկսում են դրա շուրջ մտածել, այդպիսով իրանք ապրելով Հայաստանում, բայց աշխատելով օվկիանոսից այն կողմ մտահոգությունների հետ, իրանք խոսում են հայերեն, բայց իրենք քաղաքականապես արդեն դառնում են օվկիանոսից այն կողմ տարածքի գտնվող մարդկանցից, ու այդտեղ արդեն կորում է մեր մտահոգությունների հարցը, եկեք մի օրինակ բերեմ, տեսեք Արցախում գազը անջատել էին, հումանիտար աղետեր, հիվանդանոցներում չկար գազ, տներում չկար, երեխաները մրսում էին,
լրագրողները ռեպորտաժները անում էին իհարկե ոչ բոլորը, 5-րդ ալիքն էր շատ անում Երկիր Մեդիան ու որոշ անկախ լուսանկարիչներ, բայց հայ ստեղծագործողը այդ շրջանում մտահոգված չէր դրանով ու դրա շուրջ չէր ստեղծագործում։ Մինչդեռ մենք տեսանք, որ Կասկադում օրինակ ժամանակակից պար բեմադրեցին բանի հանուն Ուկրաինայի, այսինքն մեզնից հազարավոր կիլոմետրեր են կողմ գտնվող խնդրի շուրջ այստեղ մտածում են, բայց որ մեր, այսինքն մեր ինքնությանը վերաբերող խնդրի շուրջ չեն ստեղծագործում, եւ դրա պատճառը հենց այդ է, որ այնտեղի ժողովրդավարականացնում են իրենց մշակույթը մեզ մոտ, որովհետեւ նախ գումարել շատ կա, ինքը նախ այդ գրավիչ էլ է, որովհետև դե տեխնիկապես հարուստ են իրանք եւ այդ ամբողջ հասարակագիտությունով զարգացել են այնպես, որ Հոլիվուդը ռմբահարում է ամբողջ աշխարհը։ Ու այդ գրավչության արդյունքում այստեղ ձևավորվում է, այստեղ զարգանում է իրենց մշակույթը, ոչ թե մեր։ Այսինքն կարող ենք եզրակացնել, որ մեր ինքնությունը եւ մեր մշակույթը եւ այն մշակույթը, որ մենք պայմանական անվանում ենք 21-րդ դարի պոպուլյար մշակույթ, իրար հետ համատեղելի չեն։ Չէ, դա այդպես չի, որովհետև այնուամենայնիվ մենք ապրում ենք այս աշխարհում, դա եւս մտահոգությունների տեղիկ պետք է տա, դա եթե մենք հայ ենք ու մեր փոքրացել է մեր երկիրը, որը նորից բնականաբար վաղ թե ուշ վերադառնալու է, վայ վերադառնալու ենք մեր տարածքը, դա չի նշանակում, որ այս աշխարհի մտահոգությունները մեզ չեն վերաբերում։ Մենք ապրում, մեր բոլորիս տարածքն է երկիր մոլորակը, մենք բոլորս ենք այստեղ ապրում, սակայն մեր առաջնային ինքնությունը, մտահոգությունները այստեղից են, ու այստեղից պետք է ձևավորվի դուրս գա դեպի աշխարհ։ Ու այդ պարագայում նախ մարդիկ կհարգեն մեր մշակույթը, որովհետև մենք կզբաղվենք մեր ինքնությամբ, ու երկրորդ մենք չենք տրվի ինչ-որ արհեստական խնդիրների, որոնք մեր կոնտեքստին չեն վերաբերվում։ Մեր նախորդ բանախոսություններից մեկի ընթացքում նաև խոսել էինք այն մասին, որ հայկականությունը մեզ տարբերակում է ամբողջ աշխարհի վրա եւ դրանով մեր ինքնությունը ավելի գրավիչ է դառնում, որովհետեւ բոլորն իրար նման են, իսկ դու ոնց որ մի քիչ ուրիշ ես։ Այս տեսանկյունից իհարկե ես էլ համամիտ եմ, որ երկու իրար այս տարբեր զուգահեռ ընթացող ինքնություններն ու մշակույթներն իրականում իրար հետ կարող են նաև միաժամանակ ապրել, բայց գանք էլի Ֆրանսիայի հրապարակ եւ գանք այն երիտասարդներին, որ այստեղ չեն։ Ինչու նրանք չեն գալիս, արդյոք նրանց համար իրենց ինքնությունը, իրենց հայկականությունը, իրենց հայ մնալը երկրորդական է, եւ շատ ավելի կարեւոր են օվկիանոսից այն կողմ գտնվող խնդիրները, եւ գուցե իսկապես չկա այս խնդիրների գիտակցությունը։ Փաստորեն այդ մշակույթների միջոցով հնարավոր է եղել շատերի ուղեղները ոչ միայն Հայաստանում, տարբեր տեղեր, դա կան Ուկրաինայում, Վրաստանում, տարբեր տեղը նոր ինքնություններ սերմանել նրանց մեջ, որտեղ իրենք կորցնում են իրենց այդ առաջնային ինքնությունը, այսինքն ուղեղները փոխում են։ Կարևոր է շեշտել, որ այդ մարդիկ շահանակում են սիրտ ունենալ, ունենում են արդարության զգացումներ, բայց իրենց ուղեղը աշխատում է ուրիշի արդարությունների կամ կարա նաև արհեստացին լինի արդարությունները, բայց պետք է հասկանալ, որ իրենց այդ գործողությունները, թեկուզ ասենք Ուկրաինային աջակցելու համար, իրենց արդարության զգացումից է։ Իհարկե այդ արդարությունը արհեստացին են, նույնպես իրականը չի, որովհետև խորքային իրանք չգիտեն Ուկրաինայում ինչա կատարվում, բայց որովհետև դիվանագետել չեն, բանակցային հմտություններին էլ չեն տիրապետում, որ իմանան, թե ինչի սենց եղավ։ Բայց այնուամենայնիվ այդ բոլոր աշխատանքները, որ կատարում է Արևմուտքը, որ գալիս է այստեղ, ստեղծում է տարբեր ստեղծագործական խմբակներ, իրավապաշտպանական խմբակներ, որոնց տալիս է այդ ազատությունը մտածելու մեկ, տալիս է ազատությունը շրջագայելու, շատ այնց երևելի հյուրանոցներում եւ ռեստորաններում սնվելու, հոգատարա, սիրում է իրանց, լսում է իրանց կարծիքը, այս մեթոդաբանությամբ իրենց ուղեղները արդեն փոփոխվում են։ Այսինքն սա այդ ռուսերեն վերբով կային ասում, հայերեն դրա բառը, որի հավաքագրել, հա, շատ բարի միջոցներով հավաքագրելու ձև է, իսկ իրանք այդ մարդիկ երիտասարդ են ու բնականաբար այդ ուղեղում այդ ֆիլտրերը չկա բանի զգուշավորության, դա գիտեք ինչի է նման, երբ որ երեխա ես, դու չգիտես, որ մատդ մցնում ես հոսանքի մեջ ու հոսանքահարվում ես,
ու այս պարագայում էլ իրենք բնականաբար չգիտեն, որ այդ ճանապարհն են անցնում։ Դե հիմա կարող է մեկը կարող է իսկապես ասեք վերևներում տես լավ տես կաշառված սրիկա է, բայց հիմնականում տես խմբերով փոխում են ուղեղները։ Հիմա էլ են շարունակում փոխել ուղեղները։ Հիմա էլ շարունակվում է դա, որովհետև այս պայքարը այդ ինքնությունների, նրանց ինքնությունների դեմ է։ Նրանք այդ մեդիա դաշտով շարունակում են վախեր առաջացնել այս ինքնության հանդեպ։ Իհարկե մեր կողմից էլ կա դա, քանի որ մենք շատ բան ենք էմոցիոնալ ենք, ներվայնացել ենք ու դա պետք է անկալելի լինի, որովհետև մենք աղետի մեջ ենք ու մենք մեր հայրենակիցների համար ահավոր ենք անհանգստանում այդ անվտանգության վախից, մեզ մոտ ստեղծվում է այդ հրաբխային ռեակցիաները նրանց նկատմամբ, որոնք չեն գալիս մեզ մոտ, այսինքն մենք էլ ենք նրանց հերվածն վանում մեզնից, բայց առաջնային պատճառը այն է, որ իրենց ուղեղը փոխած է։ Ու դրա համար էլ հիմա չեն գալիս ու գիտեք, որևէ փաստ, որևէ հիմնավորում շատ դժվար է այդ ուղեղներին հետ բերել։ Ի վերջո արևմտյան տեխնոլոգիան ոչ թե փաստերի վրա է աշխատում, այլ զգացումներին։ Չէ, ասենք, մի հատ ֆոտոյ է դնում, վերջ, այդ ֆոտոին տեսան, մի հատ տեքստ են գրում, աչքը տեսավ, տեքստը կարդաց, սիրտը պայթեց ու դուրս նետվեց։ Կապ չունի, ճիշտ է, ճիշտ չի, բայց դրա վրա է աշխատում։ Այդ ամբողջությամբ այն պատճառով, որովհետև արևմտյան հասարակագիտությունը շատ զարգացած է, իրենք մեզ վերաբերվում են լաբորատորիայի առնետների նման։ Իսկ մենք չենք ուզում, որպեսզի մեզ վերաբերվեն այդպես, ու ուզում ենք, որ մեր հաշվի նստեն մեր ինքնության հետ ու առավել ևս ընդունեն, հասկանան, որ իրենք, երբ որ այստեղ են, իրենք գործ ունեն մի ազգի հետ, որը իր հսկայական խնդիրները ունի, իրենք իրավասու չեն մեզ սովորեցնելու կամ ինչ-որ բաներ պարտադրելու, օրինակ ժողովրդավարություն։ Մենք կարանք իրենց սովորեցնենք ժողովրդավարություն, ցույց տալով Արցախի օրինակը, որովհետև Արցախը շատ ավելի ժողովրդավար երկիր է, քան օրինակ ասենք Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Կատակ չեմ անում, լուրջ եմ ասում, որևէ հեգնանք չկա, կարող ենք փաստելով էլ նայել, մենակ են, որ ասենք Արցախում դիվերսանտ հայերին սպանած դիվերսանտին փաստաբան են տրամադրել, դատավարություն են արել, մեղքը ապացուցել են, նոր են ուղարկել բանդ, իսկ Ամերիկայում Գուանտանամոյում առանց փաստաբան, առանց դատավճռի ուղարկում են բանդ, խոշտանգում են, մինչև անգամ մահանում են այնտեղ բանտերում մարդիկ, սա ցույց է տալիս, որ Արցախը պետք է իրեն սովորեցնի ժողովրդավարություն, արդարդատակնություն եւ այլն, ով են, որ եկել են ասում են մենք բան ենք, ժողով այ քեզ բան։ Նաև ժողովրդավարության տեսանկյունից պետք է հիշենք Մխիթար Գորշի դատաստանագիրքը, որը նույնիսկ 21-րդ դարում շատ արդիական է իր իրավական կարգավորումներով, բայց էլի գամ ինքնությանը, ասացիք, որ ինքնությունների որս է, լավ, ինչով ենք մենք այդքան գրավիչ կամ ինչով ենք խանգարում, որ անհրաժեշտ է մեր ինքնությունը որսալ։ Դե այստեղ արդեն իրենց համար այդքան կարևոր չի, թե մենք կարևոր ենք թե ոչ, այստեղ ուղղակի այդ հիմնական աշխարհում պայքարողների մեջ է, պարզ է, հավաքական արևմուտքը, որտեղ նաև Ավստրալիան է մտնում, այսինքն Ճապոնիան եւ այլն, պարտադիր չէ էլի մեզ արևմտյան մշակույթի գրողները, հա, նկատի ունեմ այդ բլոկը, բանի ՆԱՏՕ-յան մեջ, իրենք պարզապես փորձում են Ռուսաստանին ջախջախել, ու այդ ջախջախելու համար իրենք պետք է այդ Ռուսաստանին հարևան պետություններին, որոնք Ռուսաստանի անվտանգային սահմաններում են, իրենց կարողանան այդտեղ իրենց մարդկանց նշան դարձնել, իրենց տարածքը, այսինքն իրենք առանձնապես իրենց չի հետաքրքրում, որ մենք ունենք մեր գրերը, որ մենք ունենք նարեկացի եւ այլն, իրենց ուղղակի հետաքրքրում է մենք ինչպիսի խմբեր ունենք, ինչպիսի հույզեր ունենք մեր շրջաններում, իրենք ուսումնասիրում են այդ խմբերին, հույզերին, ստեղծում են իրենց համապատասխան խմբերը, կարող է լինի ազգայնական, օրինակ մսրածռերը, կամ կարող է լինի, չգիտեմ, խաղաղասիրական, կարող է լինի ձախական, քաղաքացու որոշում մանկապատանեկան խմբակ ստեղծեց, ինչ է, իբրև ձախ, ու այդ խմբերի միջոցով իրենք վերցնում են հանրության խմբերին, քաշում են իրենց նպատակներին ծառայեցնելու համար։ Հիմա եթե լինեինք ուրիշ երկիր, օրինակ Ղազախստանը, Ղազախստանի պարագայում ուրիշ խմբավորումներ կան, որտեղ այնտեղ ուրիշ ուրիշ խմբեր են ստեղծվում նույն նպատակին ծառայելու համար։ Մեծ նպատակը այդ պայքարն է եւս մեկ անգամ ռուսական կայսրությունը ջախջախել։ Որտեղ ենք,
այս տեսանկյունից մենք եւ մեզ արդեն ինչ վնասներ են հասցրել, բացի այն, որ մենք կարող ենք տեսնել, այսինքն երիտասարդների անտարբերություն, սեփական ազգի եւ պետության նկատմամբ անտարբերություն, այս ամենի ծագումը որն է եւ ինչպես կարող ենք մենք, որ արդեն կարողացել ենք գոնե իդենտիֆիկացնել այս խնդիրները, դրա դեմ պայքարել։ Ինձ թվում է այս պայքարում իսկապես ընկած են մարդկանց ուսերին այս պայքարը, ովքեր ուղղակի այդ նվիրյալներն են իրենց պատմությանը, նախնիներին, զոհվածներին, այսինքն իրենց խիղճը, իրենց գործողությունը պայմանավորված է այդ զոհերի հետ, որոնք իրենց կյանքը ընդհատեցին նույն նպատակների համար, ինչ որ մենք, ուղղակի մենք շահանակում ենք ապրել ու պատասխանատու ենք իրենց ընդհատված կյանքերի համար, որպեսզի մեր նպատակներին հասնենք։ Մենք բարդ իրավիճակում ենք իհարկե, բայց ամենաբարդ իրավիճակը չի սա եղել հայ ազգի համար, դե 20-րդ դարի սկզբին չափազանց մեծ ա եղել աղետը, սա չես կարող համատես սրա հետ, բայց մենք կարողացել ենք հաղթել թուրքերին, չունենալով կանոնավոր բանակ, ու ստեղծել ենք մեր պետությունը։ Իհարկե այն ժամանակ էլ մարդիկ կային, որոնք կան հիմա ու կարող են, ասենք, ստորագրություններ հավաքել ցեղասպանների հետ խաղաղության համար, ընդ որում իրանք երբեք, օրինակ Ղազախստանի դեպքում հիշում եմ, իրենք հայտարարություն տարածեցին, որ պետք է հակառուսական հայտարարություն տարածեցին Ղազախստանի ժողովրդավարության համար եւ այլն եւ այլն։ Այս խմբերը շատ հետաքրքիր է, իրենք իրենց ինքնության մարդկանց, ոնց պատմությունները, կենսագրությունները գիտեն, շատերը իմ նախկին ընկերներն են եղել, այսինքն իրանք գիտեն իմ պատմությունը, իմ ընտանիքներին ոնց են ոչնչացրել, ու եկել են ինձ պարտադրում են ցեղասպանների հետ խաղաղություն կնքեմ։ Այն դեպքում, որ այս խմբերը կյանքում Պուտին Ուկրաինային ու Ռուսաստանին այդ խաղաղության կոչը չէին անի, ասենք Ուկրաինա գնա Ռուսաստանի այդ խաղաղություն արա, կամ առավել եւս մարտի 1-ի դեպքերի ժամանակ, երբ որ այս հիմիկվա իշխանությունը զավթացները 10 հոգուս պանդ կազմակերպեցին, երկուսը ոստիկան, իրանք երբեք, օրինակ Ռոբերտ Քոչարյանի հետ խաղաղության չեն գնա։ Դուք պատկերացնում եք, ասեք, երես պաշտությունը, ու Թուրքիան 2 միլիոն հայա կոտորել, շահանակում է վերացնել, ասենք, այս մի հատ պստիկ տեղա թողել հայերին, ու իրանք մեզ պարտադրում են այդ 2 միլիոն կոտորած հայ լինելով հանդերձ։ Սա իհարկե գանձ է Թուրքիայի ձեռքը, որովհետև Թուրքիայի համար հենց այսպիսի մարդիկ են պետք, որոնք հայերեն կխոսեն ու կծառայեն ցեղասպան Թուրքիայի շահերին։ Ու եթե նկատեք, ես ընդհանրապես բոլորին եմ ուզում, բոլորի հիշողությանն եմ ուզում վերադարձնել, որ անցած տարի Արցախի մասին խոսք արդեն չկար։ Մենք Սյունիքի մասին էինք մտածում, Սյունիքն էր վտանգված, Արցախը մարդկանց ուղեղներից դուրս էր եկել, արդեն փողոցում մարդիկ ասում էին Արցախը հայկական չի, պատկերացնում եք, այն ամենա տաբուներն էին կոտրված հայ ազգի, նույնիսկ Արցախի դրոշ պահելը բան էր, ամոթ էր, ինչ որ տեղ էր, ու հիմա մենք կարողացել ենք վերադարձնել հայերի ուղեղը Արցախը ու վերադարձնել, թե ինչի համար ենք հավաքված։ Այսինքն մենք հաջողություններ ենք գրանցել, մեծ հաջողություններ ենք գրանցել, թեպետ տեսեք, մեր դեմ պայքարում են գերտերություններ իրենց այդ դարերի ինստիտուտներով, իրենց պատմական հիշողություններով, միլիոնավոր մարդկանցով եւ այլն, բայց մենք լինելով ցենս փոքր, այսինքն այս կամքի արդյունքում մենք կարողանում ենք դիմադրել ու բնականաբար հասնելու ենք հաջողության, որտեվ ինչ կապ չունի ինչքան փոքր ես, եթե դու իսկապես ցենս նվիրվածությունը դու ինքնության անկալումից ա գալիս, դու դատապարտված ես հաղթանակի։ Դիմադրության մասին խոսենք, դիմադրության շարժման արդեն կենտրոնում, Ֆրանսիայի հրապարակում դուք ոչ միայն դիմադրում եք, այլ նաև քայլեր եք ձեռնարկում, որպիսի մեր ինքնության դեմ ոտնձգություններ իրականացնողներին բացահայտեք, խնդրեմ մի փոքր այդ մասին պատմել։ Հա, նախ մենք մի ստորագրահավաք կազմակերպեցինք, երբ որ խաղաղություն էին պարտադրում այդ մարդիկ, որոնք շատերը նույնիսկ ապաստան են հայցել Եվրոպաներում, Հայաստանին գցելով, այնտեղ անուններ կա, ժառանգության խորհրդի անդամ ա եղել կարծեմ նաև այդ մարդը, մի խոսքով այս տիպի մարդիկ են հասկանում եք խաղաղություն պարտադրում մեզ, բայց մենք ստորագրահավաք կազմակերպեցինք ցեղասպանության
վերապրածների, ժառանգների, հետնորդների, նրանց կարեկիցների, պատերազմի մասնակիցների, պատերազմի մասնակիցների հարազատների անունից ու ընդհանրապես թուրքական ֆաշիզմից այս կամ այն կերպ ուժացների անունից, որպեսզի մեր չխոսան։ Նրանց բացատրելով, թե որ տարածաշրջանում ենք ապրում, որ սա Բրյուսելից, Բրյուսելը հարևանությամբ չի Երևանի, ասենք, իրանց գրասենյակներում չի։ Վաշինգտոնը նույնպես։ Վաշինգտոնը նույնպես, մենք ապրում։ Ամերիկյան նավերն էլ մեր լեռները չեն բարձրանում անգլիականի հետ միասին։ Այո, նրանք միայն կարող են թռնել մեր լեռների վրայով օթանավերը։ Որ մենք Բաղդադը մեզ ընդամենը 800 կիլոմետր հեռավորության վրա է Հալեպնը, նույնպես, այսինքն պետք է իզ մարդկանց հիշեցնել, որտեղ են ապրում, էլի, ճիշտ է, Երևանը մի քիչ էս գովազներով, էս խաղամոլության գովազներով մի քիչ մարդկանց ուրիշ տեղ է տանում, կամ երևի շատ են օդանավակայանից իջնում Բրյուսել, մտնում ընդեղ տարբեր եվրոպական կառույցներ ու մոռանում, թե Հայաստանը որտեղ է, բայց հա, մենք նրանց անունից, մենք էլ նրանց պահանջեցինք, որ մեր անունից չխոսեն, ու շատ հետաքրքիր, որտեղ մարդիկ, երբ ստորագրում էին, միայն անունը ազգանունը չէին ստորագրում, միայն անունը ազգանունը մասնագիտությունը չէին գրում, այլև գրում էին, թե իրենց նախնիները որտեղից են, ինչ ճակատագրի են, ու փշաքաղվելու պատմություններ էին, ու այդ ամբողջ պատմությունները կարդում ես, հետո կարդում ես այդ իրենց քաղաքացիական ստորագրությունը, ասում ես, ի՞նչ են անում սրանք, սրանք խիղճ ունեն, հասկանում են որտեղ են ու ում են պարտադրում խաղաղություն, դա մի ստորագրահավաքն է, նաև մենք սկսեցինք երկրորդը, քանի որ այդ ստորագրողների մեծ մասը տենց իրավապաշտպանի անվան տակ են ներկայանում, բայց իրականում իշխանապաշտպան են, նրանք Հայաստանում հասարակական կազմակերպություններ են գրանցել, որ զբաղվեն իրավապաշտպան գործունեությամբ, իրավապաշտպանի գործունեությունը ի՞նչ է, զսպել պետությանը կամ օգնել պետությանը, որպեսզի ինքը կատարի իր պարտականությունները, այսինքն քաղաքացիների իրավունքները պաշտպանի, պաշտպանված լինեն։ Նրանք առաջնորդվում են մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայով և այլ կոնվենցիաներով, ինչպես նաև մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրով, որտեղ հոդված առ հոդված գրած է, թե ինչ իրավունքներ կան։ Բայց այս 4 տարիների ընթացքում նրանք ցույց տվեցին, թե որքան կապ չունեն իրավապաշտպանության հետ ու ընդհակառակը, նրանք պարզապես էստեղ էին, որպեսզի քանդեն այս պետության զարգացած, ինչ-որ մակարդակի զարգացած ժողովրդավարությունը, ինչ-որ մակարդակի զարգացած մարդու իրավունքների պաշտպանությունը, դատական համակարգը, իշխանական ճյուղերի տարանջատումը, հիմա ինչ-որ մակարդակի զարգացել էր, վատ, լավ, բայց զարգանում էր 91-ից սկսած մինչև հիմա, ու Հայաստանը սակայն իրենց պատկերացրած, այն չգիտեմ, գեղի կլուբ ասեմ, ինչ ասեմ, որովհետև ասենք այդ դատարանների վրա հարցակումը, անպատկերացնելի է, որ ժողովրդավար երկրում այդպիսի բան լինի, հելը նախ լինի, երկրորդ, իրավապաշտպանները ողջ ունեն դա, դուք պատկերացնում եք, ասենք իրավապաշտպան... Կամ գոնն լռում են, էլի լուր են մնում, ոչ մեն... Նախ այդպիսի բան չկա, որ դատարանների վրա այդպիսի հարցակում լինի, դա բացարվում է, որ Ֆրանսիայում ես իմ իրավաբան ընկերոջ հետ էի խոսում, ասում էի, մեր ազգային ժողովը քվեարկությամբ հեռացրել է սահմանադրական դատարանի 3 դատավորի և սահմանադրական նախագահին իջեցրել է այլ նախագահ չի, ինքը չէր հասկանում ես ինչ եմ ասում, անկեղծ եմ ասում, իր ուղեղի մեջ չէ տեղավորվում, ինչպես է հնարավոր այդպիսի բան, ու մեր պարագայում փաստորեն այդ դատարանները շրջափակելը նախ եղավ, որը գործադիր չէ, ազգային ժողովը նախ շրջափակել տվեց, հիշում եք, երբ որ Թրամփը շրջափակել տվեց կապիտոլումը, կոնգրես, այսինքն իրանց ազգային ժողովը, ինչ կատարվեց, միանգամից ողջ ամերիկյան այդ ժողովրդավար ինստիտուտները քննադատեցին եւ այլն բան, իսկ այստեղ բնականաբար ձեռք էր տալիս, որտեվ տեղադրում էին իրենց մարդուն իշխանության ժողովրդավար, նախ դատարանները եղավ, հետո դատարան դատավորների դեմ գործերը, Ալեքսանդր Ազարյան, Դավիթ Գրիգորյան, այսինքն իրենց ուզեց որոշումը չէր կատարել, ապօրինի գործեր էին հարուցում, ընդ որում Ալեքսանդր Ազարյանի, ճիշտ եմ չէ՞ հիշում ազգանունը, Ալեքսանդր Ազարյանի դեմ որևէ բան չգտան, գնացին մտան ատենախոսության մեջ մարդու, ըտեղել բան չգտան, բայց ստեցին, ասեցին, թե կեղծարարություն են գտել, պատկերացնում եք այդ բոհի ղեկավար այն ժամանակվա Սմբատ Գոգյանը, պետք է հիշել, անպայման պետք է հիշել, այդ բանով մեդիաներում սենց ցույց է տալիս, թե ինչ բաներ արել, ու իրավապաշտպանների կողմից զրո միջամտություն, զրո,
Parza, հիմա այդ դատական գործերը չկան, բայց միայն դա չի, հիշենք Հացադուլից մահացավ Մհեր Եղիազարյանը, չընդունեց իր մեղքը, սա առաջին սպանություններ էս իշխանության, գուցե կաղը սխալվում եմ, ուրիշները ասեմ, ոչ ավելի շուտ էլ աղել, բայց որ տենց ինձ ցնցել է, սա առաջինն էր, որովհետև մարդուն խարդախության մեղադրանքի, մի խոսքով խարդախության մեջ էին մեղադրել, ինքը բանտում Հացադուլ էր հայտարարել, չընդունելով իր մեղքը. 44 օր մարդը Հացադուլը հայտարարել, 44 օրվա մեջ սրանք միած ձեն չեն հանել, իսկ հիշենք հաց բերողի դեպքում, երբ որ ահաբեկիչներին մտավ բան տալու, հաց տալու, ինչ մի վայնասուն էին կապել, ինչ բան, իհարկե Հացադուլի մեջ գտնվող մարդու պետք է բան անել, աջակցել, բան, դա չի հարցը, բայց Մհեր Եղիազարյանի պարագայում փաստորեն մարդը մահացավ գնաց Հացադուլից, ապացուցելով, որ ինքը անմեղ է նախ, ու ցույց տալով, որ այս իշխանությունը սպանեց իրան. Մի հանձն չհանեցին, վե իրավապաշտպան են, ու այս դեպքերը բազմաթիվ են, կարանք հիշենք բանի, մամուլի խոսքի ազատության դեն դեպքերը, 5-որ տալիքի սեփականատեր, ինչպես է դառնում, Արմեն Թավադյանի դեմ դատավարությունը, բնականաբար չկա որևէ վճիր, գաղտնա լսումների դեպքը, երբ պարզվեց, որ ԱԱՑ-ի տնորենն ու ՀԿՑ-ի պետը միասին բան են, գործ են սարքում, այն բանը փաստաբան Վահե Գրիգորյանը կանչում են, ասում են, դե մի բան կասի, հիմա սահմանադրական դատարանի դատավոր են մցրել այդ մարդուն, էլի անթիվ անհամար այսպես կարանք հիշենք, հա, դեպքերը, անմեղության կանխավարկածների խախտելը, զրպարտության գործերը, հիշենք Արսեն Թորոսյանը զրպարտության համար դատարանը վճռեց, որ զրպարտել է, ու Facebook-ի լայվով դուրս եկավ, ասես չեմ կատարելու դատարանի որոշում, պետական պաշտոնյան Հայաստանում ասել է չեմ կատարելու դատարանի որոշում, սա նշանակում է, որ բանտից բոլորը կարան դուրս գան, որովհետև բանտ բոլորը նստել են դատարանի որոշմամբ, իսկ այն ժամանակ առողջապահության նախարար, այդ ժամանակ է հայտարարումը, որ չեմ կատարելու, ձեն չեն անում սրանք, այդ պարշի որ իրավապաշտպան չեն, այլ բան են, գործակալներ են Հայաստանում աշխատում, որոնք փաստորեն նրանց նպատակը ծառայում էր Արցախը հանձնելու, և նրանք հիմա որ շարունակում են այսպես իրենց պահել, այս ոստիկանական բռնություններին ձեն չհանել, իշխանությանը պաշտպանել, այնտեղ մի հատ Արթուր Սաքունցկա ինչ-որ ստորագրա հավաք ա սկսել ժողովրդավարության, այս ձևով որ իրենց պահել, սա արդեն բացահայտում է, որ իրենք մասնակից են եղել այս 44 օրի ահաբեկչության, մեր 5000 զոհերի, գերիների, որ հիմա անհայտ կորածներին չգտնելու, մի խոսքով այս ամբողջ այս աղետին իրենք մասնակից են եղել, սա դա է բացահայտում, ու մենք ստորագրա հավաք ենք արել նրանց դեմ, կոչանելով Հայաստանում, Հայաստանի քաղաքացիներին, ոստիկանությանը, փաստաբաններին, մի խոսքով բոլոր ոլորտներին և քաղաքացիներին, որպեսզի կասկածի տակ առնեն այս մարդկանց, իրենք Հայաստանում գրանցել են հասարակական կազմակերպություններ, բայց իրենք աշխատում են Հայաստանի քաղաքացու դեմ, հիմա Հայաստանի երկայնքով անդադ բան են, չէ, տարածքներ են տալիս, այնտեղ մարդիկ զրկվում են ուսման իրավունքից, գալիս են սեփականությունն են վերցնում, այս սրանց վեճը չի, մարդու իրավունքների պաշտպանների գործը կրկնում, հիշենք նորից, պետությանը պարտադրել, որպիսի նա կատարի իր, այսպես են, չէ, ասում, պոզիտիվ պարտականությունը, այսինքն մարդու իրավունքների պաշտպանությունը չի կատարում, այդ մարդկանց թողել են անպաշտպան, հիմա դուք մարդու իրավունքների պաշտպան եք, թե մենակ ձեր, ասենք, լանչի ընկերն է մարդ, եթե դուք տենց եք մտածում, ուրեմն դուք իրավունք չունեք այստեղ գործունեություն ծավալել, քանի որ մենք Հայաստանի քաղաքացիներ ենք, դուք չեք կարա այստեղ լինեք ու մեզ մարդ չհամարեք, կամ հիշենք այդ բանի, այսպես կոչված վարչապետը, հանային ասում է պարկեսնել ասֆալտներին, փռել ասֆալտներին, հրաման է տալիս, ով է վարչապետը, որ տենց հրամաններ տա, բայց բան են, ողջունում են, ասեք ոչ օպերատիվ տվյալ կա, ոչ բանկ, մարդկանց տանում են, փռում են ասֆալտներին, ինչ, ինչ սարքեցին ես պետությունից այդ այսպես կոչված մարդու իրավունքների պաշտպանները, ինչ արդյունքների եք հասել, ինչ ստորագրահավաքը որ փուլում է գտնվում, դե նախորդ ստորագրահավաքի մասին որ խոսեցի, ինքը մենք արդեն ուղարկել ենք լրատվամիջոցներին, ահագին մարդ ստորագրել է, բայց անդա շարունակվում է, մարդիկ նորից շարունակում են ստորագրել, որ տեսնում են, ես մոտս հավաքում եմ, որտեղ նախ և առաջ պատմություններն են շատ հետաքրքիր, երկրորդ պետքա լինի, մյուսը այդ change.org-ում է,
Հոտեղ այդ պլատֆորմից բացի մենք հիմա պատրաստվում ենք ուրիշ տեղեր էլ հանել, որպեսզի մարդիկ իմանան։ Այդ Change.org-ը մի քիչ տենց ավելի փակ համայնք, հա։ Ու խնդրեմ, եթե մարդիկ հետաքրված են, կարող են գան ստորագրել։ Շուտով կնայեք, շուտով արդեն ավելի պարզ կհայտարարենք, թե որտեղ է հնարավոր էլի ստորագրել։ Մի մասնագիտական հարց տամ, քանի որ ցեղասպանություն վերապրածների, ժառանգների պատմությունները հավաքում եք, ուցե դրանք մի օր ֆիլմ դառնան։ Իհարկե կարելի է ֆիլմ դառնալ։ Ես իհարկե երկու ֆիլմ արել եմ, մեկը ստալինյան բռնաճնշումների շուրջ է, բայց իմ նախնիների մասին, բայց նրանք նաև ցեղասպանության ճանապարհն էին անցել։ Մյուս ֆիլմն էլ այդ իմ պապիկի մասին է, իհարկե իմ ու իր անձնական հարաբերությունների մասին, բայց բնականաբար պապիկս էլ իր մայրը Կեսարիայից էր, հայրը Կարինից, ու այդ պատմությունը բնականաբար մեջով անցնում։ Հա, իհարկե ցեղասպանության մասին ֆիլմերը պետք է արվեն։ Այո։ Այստեղ իհարկե այդ ձեր նշած իրավապաշտպանները հիմա կասեն, որ մենք նեգատիվ տեղեկատվություն եւ նեգատիվ էմոցիաներ ենք փոխանցում հաջորդ ցերունդներին, այնուհանդերձ մենք նաեւ մեր ինքնության ցեղասպանված հատվածից չենք կարող հրաժարվել։ Եվ ուզում եմ մեր զրույցի այն հատվածին վերադառնամ, երբ ասում էիք, որ մարդիկ դեռ ունեն սիրտ։ Ինչպես կարող է այսօր հայ երիտասարդը, մտավորականը, մտավորականի ընտանիքից դուրս եկած անձը, որ ամեն օր Ֆրանսիայի հրապարակում է, հալեցնել այն երիտասարդի սիրտը, որ այսօր չի գալիս Ֆրանսիայի հրապարակ։ Ինչ կոչ ունեք նրանց։ Կոչս հետևյալն է, կարող եք այսպես մոտենալ հարցին. Արդյոք ես որևէ ժամանակ ձեզ քցել եմ կամ խափել եմ կամ ինչ-որ ստորություն եմ արել ձեր հանդեպ։ Եթե գտնեք, որ արել եմ, կարակ չմիանաք։ Եթե գտնում եք, որ չեմ, ու միայն բան ինչի, երիտասարդներ ինչի, նաև իմ բոլոր ուսանողական, մանկության, պատանեկության, բանակի, պատերազմի ընկերներին է վերաբերում։ Տեսեք, եթե ավելի շատ վստահում եք սրանց, որոնք միայն բանսարկությամբ են զբաղվել, 20 տարի մարդը բանսարկությունն է արել։ Երբ որ հայկական ժամանակի խմբագիր էր, հոդված էր գրել, որ չեմ ուզում նորից կրկնեմ, որտեղ շատ տհաճ հոդված էր, անունը չեմ տա, բայց ինչ որ մի պաշտոնյայի կնոջ մասին ասել էր, որ ոսկիներ ա իր տրուսիկի մեջ մտցնում Հայաստան։ Պատկերացնում եք, ես մակարդակի մարդ ա ինքը, ասենք սենց ինքը սենց ստեր կարա, էլի սենց բանսարկություններ կա անի մարդկանց մասին։ Հիմա եթե դուք ընդունում եք, որ իրանց ա պետք պաշտպանել, քան թե այս մարդկանց, որոնք գնում են, պատերազմում են կռվում, իրենց ամբողջ այդ արժանապատվությունը կապված է այս Հայաստանի հետ, ու բազմաթիվ կարմիր գծեր ունեն, տեսեք, ընդունեք ու եկեք, ու ամենակարևորը հասկացեք, որ Թուրքիան հիմա մեր դեմ է գործում, այսինքն եթե այն օրը այդ գորշ գայլերի նշանը ցույց տվող Չավուշօղլուն ցեղասպանների ժառանգը մեզ կոչեց ծայրահեղական, դուք պիտի հասկանաք, որ մենք յան ազգանունով ենք, ու այս պահին դուք պետք է մեզ պաշտպանեք, որտեվ ինքը մեզ կոչում է ծայրահեղական, ինքը կոչում է ծայրահեղական այն մարդկանց, որոնք երաբլուրում են, ու այն մարդկանց անունները, որ 44 սյուրիայի ժամանակ կարդում էինք, որ զոհվում էին, այդ մարդկանց, այդ ցեղասպանների ժառանգը ծայրահեղական է կոչում։ Հիմա եթե դուք չեք գալիս, չեք պաշտպանում մեզ, այլ արդարացումներ եք գտնում, որպիսի անընդհատ որոնում եք հիմնավորումներ, չգաք, դուք ուղղակի օգնում եք իրենց, այդ թուրքերին, ցեղասպաններին, որպիսի ձեր ինքնության մարդկանց, որոնք նույն լեզվով են խոսում, որոնք արդեն 1500 տարուց ավել նույն գրով են գրում, պատմության նույն հիմքերը ունեն, նույն երաշտություն եւ այլն, այսինքն դուք օգնում եք, որ վարեն, ցանեն, հնձեն, վերացնեն այդ ձեր ինքնությանը, փոխանակ գաք պաշտպանեք։ Ես կոչ եմ անում, եկեք պաշտպանեք մեզտեղ Թուրքից։ Հա, մի բան էլ ասեմ, այդ որ ասեցիք այդ ցեղասպանության հետ կապված շատ տենց վատ հիշողություններ կարդնանա եւ այլն, դե մենք կարանք չէ հասկանանք, որ Հոլոկոստի մասին այդպիսի խոսքեր նրանք չեն ասի, եւ շատ զարմանալի է, որ քո աղետին դու այսպես ես վերաբերվում, բայց ուրիշի աղետը ոչ թե ծ ավելի շատ է հավանում։ Այդ պետք է մտածել ինչի է տենց, պետք է վարժանք մարդը ինքը իր այդ անի, թե ինչի է իր զգացումը տենց, որովհետեւ այ հոգնեցի ցեղասպանից, բայց Հոլոկոստի մասին ֆիլմերը իր սիրելի ֆիլմերն են։
mi ban hișeți vor naev ai ցույցերի բոլոր օրերին կարելի է նաև նկատել սկզբնական օրերին շատ ավելի հաճախ քան վերջին օրերին տարբեր մարտիկ են մոտենում եւ ասում են այս բոլորին բռնենք ուղարկենք սահմանը պահելու դա մի տեսակ զավեշտի է նման որովհետեւ փաստացի այս հրապարակում հավաքված մարդկանց մեծամասնությունը հենց սահմանից էլ եկել է այստեղ այդ մեկ այ որ ասում եք կան մեզ պաշտպանեն դրա համար եմ դա հիշում այդ մեկ որ նախ սահմանից են եկել ես ինքս էլ եմ մասնակցել պատերազմ, քանի որ պահեստազոր եմ, կանչել են ու գնացել եմ։ Եվ երկրորդ, իրենք ինչ գործ ունեն այստեղ, թող գնան սահմանը պաշտպանեն։ Հուսանք, որ սահմանը պաշտպանելու կարիք մոտ ապագայում այլևս չենք ունենա, որտեղ մեր բանակայինքն հզորացած կլինի եւ վերականգնած կլինի տարածաշրջանի ամենաուժեղ բանակը լինելու։ Իր ոչ միայն համբավը, այլ նաեւ կարողությունները։ Շնորհակալություն եմ հայտնում Հովանես, շատ հետաքրքիր զրույցի համար։ Ես եմ շատ շնորհակալ։ Ես սպասենք ստորագրահավաքի մասին ավելի մանրամասն հայտարարությանը։ Այո, շատ լավ։ Շնորհակալություն։ Տեսություն։